Մեկը սովածա, հաց չունի, էլ նրա մանակալի որ գործ գտնի, փող աշխատի, հաց բերի տուն, իր երեխեք ուտեն։ Վերջը մի հատ մարդ տենում ես, մարդը սենց տանջվելով մանակալի, ասում է, ինչ ես մանկալի, այ ախպեր ջան։ Ասում է, երեխեքս սոված են, մի գործ լինի աշխատեմ։ Ասեց, էս 20 հազարը վեգալ, տար էսօր ուտելի կար, արի մոտ աշխատի, 200 հազար փող կտամ քեզ։ Էս ուրախությամբ գալիս է տուն, այդ 20 հազարի ուտելի առնում գալիս, կին ասում է, էս ինչ ես սենց ուրախ, մի բան կա այ մարդ։ Ասում է, մի հատ մարդ խոսք ա տվել, որ ամիս 200 հազար ինձ փող դրամ տա։ Ուրախանում եմ, փառք է տալի ասում։ Հիմի պատկերացրեք, Աստված ինձ ասում, Պավել, քեզ հավիտենական կյանք եմ տալիս։ Ես սենց եմ անում։ Քիթ մռութ եմ անում։ Այ ես բան։ 200 հազար տվել ուրախանում ես մարդը, չէ՞լ ստացել։ Չերևցած բանի նկատմամբ հավատք ա ունում, այդ հավատքը ապացուցում ա իրան, դրա համար ուրախանում ա, չէ՞, այդ մարդը։ Ու Աստված ասում ա քեզ, տղա ջան, ես այնքան եմ սիրում քեզ, որ իմ կյանքը նվիրում եմ քեզ հավիտյան, ես քիթ մռութ արած նստում։ Ամոթ ա, չէ՞։ Բա Աստված, Աստված իր Սուրբ Հոգին դրել ա քո մեջ, ինչքան պիտի փառք տաս, ինչքան պիտի գոհանաս Աստծուց, ինչքան պիտի ուրախանաս Աստծուց։ Դրա համար, եղբայրներ, քույրերս, նորից եմ կրկնում, Աստված երկրագնդի վրա թողել է այս անբացատրելի, անհնարին գնահատի մեկը սրա միջի ողջ հավերժական հարստությունը։ Այս խոսքերի մեջ ինքը կա,